Երեկվանից հետո ինձ մոտ բազմաթիվ հարցեր կային, որոնք անհապաղ պետք էր պարզել։ Առաջին հերթին պարզել, թե այսօր ինչ մրցույթ է։ Մրցույթի ընթացքում պարզել, գորն է սուտում, թե Արսեն է։ Դրա արդյունքում պարզել, ընկեր հրաշնի հիվանդ է, թե չէ, ու արդյոք հրաշնի Սիմոնը հենց այն մարդիկ են, որոնց պատճառով դատում են Աբգարի հայրիկին։ Մի խոսքով, այսօր պարզելու օր է, ու փաստորեն ոչ միայն ինձ համար, բայց սկզբում նախ պետք էր պարզել, թե ինչու չհնչեց առավոտյան շեփորի ձայնը։ Տղերք, աչքիս ընկեր կարան քնած է մնացել, դրա համար չի շվվում այդ իր շեփորը։ Դե ուրեմն եկեք մենք էլ քնենք, մինչև կշվվասնի, քունը ստանում է։ Ասոր ռուսնասում նի ֆինգալ սիբե։ Նախ ֆինգալ չէ, ֆիգա։ Գրալյոնա, էդ ինչ ժայրը գլխիդ աչել։ Ոչ մի բան չեմ հիշում, կարո։ Ինչ որ մեկը կբացատրիս, թե ինչ ակատանում։ Մենք մեր հասկացածը չենք կարողանում քեզ բացատրել։ Չհասկացածը ոնց բացատրենք։ Ճաշարանից գործերը մնաց։ Վերկացնու եք գնացինք։ Հələ մի րոպե, գնա չկա։ Միջև ինձ չբացատրեք, ստեղ ինչա կատարվել, ոչ մեկը ստեղից չեք գնալու։ Քարո ջան, էլի հարց չկա, բացատրենք։ Ո՞նց ոնց էս չգիտեմ ոնց եմ հայտնվել ստեղ։ Ես էլ։ Ուրեմն ես ոնց որտե հասկանում եմ ես ամեն ինչ հեղինակովա։ Ու ինքն էլ մեզ կբացատրի, այս Սիմոն ծիծակիչը։ Դե մի արա կարո, վայ, մի հատ սա փորձի, նա շատ իրնես բերտա։ Օգնես։ Հելերը, գնես մու։ Կոգվել, ատկանգոլի։ Լավ էլ օգնեց, պաստորեն թունդ էր։ Կորյուն, կարող ես ինձ բացատրել այսօր առավոտյան ինչի նախավարժան չեղավ։ Ինչ մրցույթ այսօր մեզ մոտ։ Հայ, վրջո, կարոն Ալյոնան ուր են։ Հա, բանը, ճիշտ ասած կարոն զանգեց ինձ, ասեց հանկարծ ոչ մեկի չասես, բայց դե դու հարազատ մարդ ես, ոնց որ իմ ապագա երեխում էրն ես, ոնց կես չասեմ, ասեց որ Ալյոնայի հետ ոնց որ գնում են տեղ ու իրանց հարաբերությունները պետքա վերականգնեն։ Երեկ, այսինքն կարոն ու Ալյոնան միանում են։ Հա, ինձ էլ ասեց հանկարծ առավոտը չանագստացնեք, չզանգեք, բան չանեք, դրա համար չեմ զանգում, չեմ կանչում, դա ասեմ ավելին, կարողա ինձ էլ քավոր նշանակի։ Չեմ պատմում։ Ասում եմ, քանի կարոն ու Ալյոնան ճամբարում չեն, կարողա Նավսեքի ճամբարից գնանք։ Գնանք մանգակ։ Հա, գնանք մանգակ, էլի։ Վայ ապրիստո, ինքը ժամանակատար չեք եկել։ Ակումբ թա բանը, բժիշկը ասել է մանգակ։ Օդը կփոխենք։ Շատ լավ բան առաջարկեցիր։ Դե գնաց վկարի։ Հա, հնը։ Դեք, եթե ոչ մեկը չի հիշում ինչ ա եղել, հիմա ով ինչ հիշում ա կպատմի, ես է գազելի պես իր կողքով կշարեմ ու կփորձեմ հասկանալ ստեղ ինչ ա եղել։ Գազել չէ, պազել։ Լոտ, ուրեմն քեզանից էլ կսկսենք։ Լրջեցինը։ Ո՞տ ես կա։ Պատմի։ Ինչ պատմեմ։ Եղջի, ասում եմ պատմում։ Ձեռք կարո։ Եղջի, ասում եմ պատմում։ Ինչ ես անում, այ աղբեր։ Ոայ։
Հələ սենց ինձ քաղմասում էին անում, ես սկսում էի պատմել։ Բայց մենք քաղմասում չենք։ Եվ, ինչը պիցել, պատմի։ Ինչ պատմեմ, էրեք իմ ծնունդն էր։ Իա, բաշնորավոր Սյուզի ջան, իմ ջոգելով կեզ սանկանում եմ առողջություն, հաջողություն, լիքը տարիների կյանք, բայց գնանք նշենք։ Արա այդ ծիմբոն գնականի տեղը տարա։ Չնայած ինչ նշել, արդեն անցել է։ Պատմի Սյուզի։ Հետո ես որոշեցի սեղան գցեմ կոլեկտիվի համար անտառում։ Մի րոպե, կարող է դա նույն սեղաններ, որի մոտ Սիմոնը ինձ բերում էր։ Ինչ ես խոսում Ալյոնա, այդ սեղանը անձամ Սիմոնն է տեսել, թե ես ոնց եմ գցել։ Չես Սիմոն։ Հա, հաստատ, անձամբ։ Հետո այդ սեղանը Ալյոնա ջան երկու հոգու համար էր նախատեսված, իսկ Սյուզի ասացը լրիվ ուրիշ սեղանը, մինիմում 10-15 հոգու համար նախատեսված։ Չես Սյուզի։ Հա, հա, տակուս կարո ջան, թե չէ որ երկու հոգու համար լինել այդ քնը ռոմանտիկ երեկո էլի, ոնց որ ասեմ։ Հլը մի վարկյան, այդ սեղանի պահը որացի գիշեցի, միջև սեղանը գցելու ես ասի մի կես բաժակ գինի խմեմ, որպեսի համարձակությունը ների ու դրետ անկեղծ շպվեմ, բայց հետո էլ բան չեմ հիշում, որը կողոտ դրամը գիշոր պարայնուց է։ Հա, հաստատ, որովհետև երբ որ ես ձեզ անտառում գտա բերեցի ստեղ, ասեցի մի բաժակ գինի խմեմ, ես էլ ուլանամ։ Մի անգամից լուսերս գնաց։ Չէ, հնարավոր չի, իմ սեղանի գինին փակ էր ու իր մեջ հաստատ հնարավոր չի, որ ինչ-որ բան լցված լինար։ Լավ, կարո, բա դա ինչ գինի էր, որտեղից էիր առել։ Չէ առել, բանը, որ մոտմտիկների պապանային ու մամանիկները եկել էին, տենց բանն էին առել, տվել էին, ես էլ ոնց էլ բերել էին շիշ գինի։ Ուրեմն հաստատ ինչ-որ բան է եղել այդ գինու մեջ, որովհետև գինու շշից ընդամենը կես բաժակ էր պակասում, իսկ դու մեռելի պես քնած էիր, ես էլ նեղված գնացի դեպի ճամբար ու այդ ընթացքում ինչ-որ մեկը ինչ-որ բանով խփեց գլխիս։ Ժան, ոնց ինչ-որ մեկ ինչ-որ բանով խփելակու գլխի, ուրեմն ես կարոն չլնեմ, թե խփողին չբռնեմ ու տեղում շաբադաբադաշ Ես չգիտեմ, ինձ չի էլ հետաքրքրում, նյարդերս արդեն չեն հերիքում, ես գնում եմ, մնացեք պարզեք, եթե ուզում եք։ Չէ, իրականում պարզելու բան էլ չկա, չէ։ Այ մարդ, կարևորը սաղ ենք, ողջ առողջ ենք, ոչ մեկից էս լուրջ բան չի եղել, մենակ ո՜, մի խոսք։ Ես համաձայն եմ, կարևորը մասնակցությունն է։ Ճիշտ եք ասում, կարևորը ոչ մեկից ոչ մի բան չի եղել, դա Աստված, որ ապագայում էլ նման դեպքեր չգրանցվեն մեր ճամբարում, իսկ հիմա գնացիք, ամեն մեկս մեր գործիք։ Հաճախ դեպքերը չեն բացահայտվում, ոչ թե որ բացահայտումն անհնար է, այլ պարզապես դրա բացահայտումը ոչ ոքի ձեռնը տու չէ, ինչպես որ այս դեպքում, իսկ ընկեր Ալյոնան որպես միակ տուժող պարզապես հոգնեց պայքարելուց, ինչպես որ հիմնականում լինում է։ Լյուտվիկն ու Սյուզին ստեղ չեն, Զմփո ջան, դու իմ միակ օգնականն ես այս խոհանոցում, դու էլ որ չլինեիր, ես չգիտեմ, թե այս երեխեքին ինչ նախաճաշ պետք է պատրաստեի։ Ալո, Սիլվա, այդ քնած ես, հա։ Չէ, ինչ քնած, Փեսա ջան, հավկիտեմ հարը, որ երեխեքին նախաճաշ պատրաստեմ։ Արթուն եմ։ Այդ որ ասում քնած ես, ի նկատի ունեմ էշի ականջում ես քնած, չես զբաղվում տեղ պասպորտիս հարցերով։ Միասնիկ ջան, ուղղակի չեմ հիշում որտեղ եմ դրել, հենց գտա կուղարկեմ։ Քեզ երկու ժամ ժամանակ, չգտար գալիս եմ ճամբարը սարքեմ համակենտրոնացման ճամբար։ Յո, Զոնքաչ, իմ որև դու տաղա ես, աչ ես ոնց ես մինակով հասել ես կամպանանես։ Այդ գիտես ինչից, հա, որ դու 10 վարկյան աստեղ ես ու ես քո վիզը հլը չեմ շոյել։
Այդ երևի որ թորը տարած հեր չմեծանա, հա? Չէ, ուզում եմ, որ քեզ չտամ սատկացնեմ, աղջիկս առանց մեր մեծանա. Լսի ինչ եմ ասում, հենց հիմա գնում ես Մարտինի մոտ, այդ մեքենայի տեղ անձնագիրը գտնում ես, չգիտեմ ոնց բերում ես, թե չէ բաժանողը չափաճաղով գալիս է, երկուսից մեջտեղից կկիսի։ Հա, բայց ես ի՞նչ մեղավոր եմ։ Բա կարող ա՞ տատս ա մեղավոր, այդ քո մտահղացումը չէ՞, անես որ շուտ արա գնա, ժամանակ չկա։ Աղջիկ ջան, այդ Լյուտվիկը կարող ա՞ Վարակովիա։ Գժվել ես լրիվ, հեռախոսդ տուր։ Ինչի՞։ Հեռախոսդ տուր, տեսնեմ ինչ ֆոտոներ ես արել։ Արևս ոչ մի նկար էլ չեմ արել, նկար չկա։ Աղջիկ ջան, դու արդեն բավականին երկար ժամանակ Լյուտվիկի հետ ես, ես մտածում էի, որ գաս երևի մի լիամետրաժ ֆիլմ ես բերելու, պարզում ա ֆոտո էլ չես արել։ Սիլվիա ջան, արևս ուղղակի այդ քնաբերը ամեն ինչ հարամ արեց, համել այդ քո մտահղացումներ, այնպես որ ես մեղավոր չեմ։ Լավ, քնաբերի մտքի մեջ մեղավոր չես, բայց որ աշխատանքից երկու ժամ ուշացել ես, ուրեմն իմացի, այսօրվա ամբողջ մաքրությունը խոհանոցի քո վրա է։ Էրիկ, ես պաղպաղակը վերցրու կեր, համսարը գդատես, համել ուղիղըդ կախշից ավելի լավ կաշխատի։ Վերջում էլ մեզանին շնորհակալություն կայիտես։ Շնորհակալ եմ, տղերք ջան։ Յո, պաստորեն պաղպաղակը մի անգամից ազդեց։ Հա, այսօր լիքին ենթադրություններ եմ արել, մնում է հասկանամ, որ նա ճիշտ որը սխալ է, այդ էլ մրցույթի ժամանակ կպարզեմ։ Այսօր մրցույթ չի լինելու, ընկեր Կարոն ու Ալյունան լավ չեն ու մրցույթը հանել են։ Լավ բան չասացիր, պարզվում ա մենք մի մրցույթ քիչ ունենք, այսինքն 5 միավոր ավելի քիչ ենք ստանալու, քան կարող ենք։ Ապեր, մենք 5 միավոր ավելի քիչ ենք ստացել, քան կարող ենք, որովհետև եթե չես մոռացել, այդ ինտելեկտուալ մրցույթի օրն էր։ Ալյո։ Հա, Հայկ։ Տղերքի մոտ մարդ ա եկել, գնամ տեսնեմ գամ, հա։ Սաքո ջան, դու էլ մի հատ կարաս ընկեր Սիմոնին կանչես գա ավտոնայի։ Հա։ Մի վարկյան։ Ինչ էր ուզում ընկեր Սիմոնը ձեր ավտոնայեր։ Ուզում ա մեծանա դրանից առնի։ Ու զգուշացրել էր, որ տղերքի գալուց նախորդ իրան զգուշացնեմ, որ գա լավ ավտոնայի։ Սաքո մի վարկյան։ Ես կգնամ։ Համար պետք ա այն կողմ գնայի։ Լավ։ Այն, որ Սիմոնը ուզում էր նախորոք տեղեկանալ Աբգարի պապայի թիկնապարների գալու մասին, ինձ կասկածելի թվաց, ու ես հասկացա, որ նրանց հանդիպումից ես ավելին կպարզեի, քան ցանկացած մրցույթից։ Լյուտվիկ ջան, դու կարողա չհասկանաս, բայց ես այդ ավտոն տենալուց հետո նոր հասկացա, թե ինչ ա սեր առաջին հայացքից կամ սեր առաջին հայացքից մի խոսքով։ Լավ, լավ, շատ մի նեղվի։ Լսի, ես ծանոթներից ես մեկը ԿԳԲ-ի առանձնակի գեղեցիկ ավտոների հափշտակման բաժնում աշխատում, ինքը արդեն իր ձևերով ոնց որ սկսել է էլի մանգալ, ապսես ձեղ պասպորտը մնացել է ավտոյի մեջ, թե չէ ասեց, որ վրեն ինչ-որ կոդեր մոդեր կա, կարային ավելի շուտ գտնեին էլի բանը, ոնց որ… Լուրջ ես ասում։ Հա, այդ պոտենցիալ աներ հայրիկ, ԲԳԳԲ-ի հետ խաղեն անում։ Ահա, դեպի լավ բան էլ ես ասեմ, Լյուտվիկ ջան, այդ տեղ պասպորտը չեն գողացել, ես ավտոյից անել էի, պահել էի մոտս։ Արա բախտը դես ինչ մերն ա բերում, այ Մարտին, ես հասկացա մի բան, մեր ընտանեկան հավաքների ժամանակ մենք իրար հետ նարդի չպետք ա խաղանք, դե չէ բմբուլներից քամուն ես տալու, դե դու տանեմ շուտ թո ավտոն գտնեն։ Մի լոպե։ Հրնդել էի։ Չկա, Լյուտվիկ, աչքիս կորցրել եմ։ Ոնց կորցրել եմ, ու դու հավ չես արա, ոնց կորցրել եմ, որ գիշեր էր մանար երը, լավ մանար։ Լյուտվիկ, նայել եմ, էտ էշը, արի դեղեր ես ասում։ Արա դու հել դու մանար երը, որ հրնդել, հրնդել, այսին, հրնդել, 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 Աբգար ջան, ինչ կա, ոնց ես աղբոր բալա։ Այդ կախվածը նրանից, թե դուք ինչ կասեք ինձ։ Աբգար ջան, պապատ ասես քեզի չիպսերից բերեք։ Դե իմ ասեք դրա ինչ կա պապայիցս։ Ինչ պտի լի Աբգար ջան,
Եթե ես քանի օրվա մեջ այդ ֆուրի շոֆերներին չգտանք, աբգարիչին 10 տարի դատելու են։ Բայց դու հանգար չնեղվես, ախպերս։ Գետնի տակից էլ լինի, մենք դրանց գտնելու ենք։ Այ որ չգտնեք, ահա որ կնեղվեմ։ Իմ պապան անմեղտեղը չի կարա բանտնստի։ 100%։ Էրիկ ջան, եթե ոդկը տենց խորն է կտրել եւ չի կարողացել գալ բուժկետ, ավելի լավ է շտապօգնություն տան, չէ՞, այլ ոչ թե ինձ։ Դե չի թատնա մնացել։ Ոչ մի կանա մնացել, ոչ երակ։ Չավի չէր կարողանում գալ։ Ահա հենա։ Բայ։ Ինչ Սիմոն ինչ ա եղել։ Հենա, ապրել լավ էլ կարողանում ա քայլել։ Հա չէ, ես կատակ էի անում։ Համեն մեքենայի պահով անակնկալ էի ուզում անել։ Չեք ուզում գաք ուսումնասիրեք։ Իմ ջոգելով շատ անհաջող անակնկալ էր։ Ես գնացի։ Մի վեր կանեն կեր Սիմոն։ Դուք չեք ուզում առնել ես մեքենայից։ Ուզում էի, բայց որ հետո մտա գները տեսա, հասկացա որ ես սրանից 2060 թվականին կարամ առնեմ։ Ես ավելի լավ գնամ, հիվանդներ ունեմ։ Ինչ հիվանդներ։ Դե բոնտալնի չնի, ես Թումանյանը գալու եմ մոտս, վատանալու դա չես մոռացի հեղի երբա։ Արես, ձեր խազնագինը կողքից ֆլեշկի քրիշկա է կամ տելևիզիի պուտը կորցրել ես։ Բայց ես այդ մարդու ինչ պատասխան եմ տալու։ Ո՞վ։ Այդ կագեբի աշխատողին էլի ցանոթիս։ Արի գիտես ինչ անեմ։ Արի սկզբի համար մի հատ նոր շորերս հակրեմ, հետո կմտածենք ինչ անենք։ Ես արդեն ոնց որ մտածեցի ինչ պետք անել։ Ինչ ես մտածել որ։ Բայց ի՞նչ ձիգնիկներով տոմսիկ է հակարը եկա մարդը։ Լավերա։ Հրաջ, մերսի պաղպաղակի համար։ Իսկ ինչի՞ քեր չարար։ Դե, որովհետև այդ տուփի մեջ զույգ պաղպաղակը։ Աա։ Իսկ դու ո՞րն ես ուզում, վանիլայինը թե շոկոլադեն։ Շոկոլադն ինձ դուր։ Միօրեքը։ Ես պաղպաղակին, որ նայում եմ, ինձ հիշացնում է սիրային զույգ։ Վանիլայինը հարսիկն է իր սպիտակ զգեստով, շոկոլադնին էլ փեսեն իր շոկոլադնի կաստումով։ Ափսոս։ Ափսոս որ մենք չենք կարա տենց զույգ դառնանք, ընկեր սիրուն աղջիկ։ Ես չեմ կարա իմ զգացմունքների մասին քեզ բացահայտ ասեմ։ Հրաշ, ճիշտ ասած, ես մի քանի պրոֆեսիոնալ բժիշկների հետ եմ զրուցել, իրենք ասում են, որ նման դիագնոզ չի կարող լինել։ Գուցե քո բժիշկը վատն է կամ գնաս մի հատ էլ ստուգվես, հան։ Ընկեր սիրուն աղջիկ, գիտես քանի հազար անգամ եմ ստուգվել։ Մերա MRT, CT, VCD, DVD, ինչ ասես արել եմ։ Գլխիս նկարները սախ հիվանդանոցներում կա։ Պրոստը սախ բժիշկները չի որ դրանից բան են հասկանում, էլի եթե շատ վատ հիվանդությունը աշխարում 7 միլիարդից ընդամենը 7-ն են հիվանդանում, որից մեկը ես եմ։ Ապուշ հիվանդությունը։ Մեկ-մեկ գլխացավալնում, մեկ-մեկ գլխապտույտ, լուծ, ամեն ինչ կարա լինի։ Հելեսպայ Վայ լավ չեմ դու գնա եվ է։ Հրաչ։ Հրաչ։ Մետ լրացյուն ատեմ։ Լրացյուն ասում է։ Սիրելի ճամբարականեր, ուրեմ այդ ճամբարի տարասկում գորիլա ավտոյի ձեխանձնագիր, էտի բանքի քարտի պես բանը ուղակի մեջը փող չկա էլի, գտնողի Ոչ ցավն էլ տանեմ։ Կարակ գտնենք։ Այ քեզ բա։ Լսի դու, այս խելքով ո՞նց ես միջև իմ ապրում։ Դու աչքից ոչ ծով ես գնացել, ոչ անտառ ես գնացել, ոչ էլ գյուղ ես գնացել։ Այ ինչ եմ գնացել դա։ Որովհետև եթե ծով գնայիր, հիմա ակուլաները քեզ կերել էին։ Կամ եթե անտառ գնայիր, հիմա գելերն էին հոշոտել։ Իսկ եթե գյուղ գնայիր, հիմա ոչխարները արածել էին։ Տնաշեն, բա տենց էլ երեխեքին համոզում։ Հիմա ոչ ասեն։ Նայիրը։ Երեխեք ջան, ուրեմն Լյութիկ Ձազան մոռացավ ասի ամենակարևորը։ Ով որ գտավ այդ տեխազնագիրը, իրան չիպսեր իմ կողմից, այսինքն Ատ Մարտինա։ Դավայ անցան գործի։ Տեսար։ Սովորել է այ մոր։ Ա
բայց ինչ ես ուտում։ Վայրեքին պետք է տայր, գտնողին պետք է տայր։ Այ քո տունը շիվի։ Հələ թող գտնեն մի բան կանեն, գելի։ Ձեռներս ու քարի տակ չի։ Սիլվայի ջանը սաղան։ Էթոլի։ Դեպի ջամբար։ Ինչքան կարելի է մաքրություն անել։ Ես այսեղ հավաքարար չեմ, հա, ես խոհարարի օգնական եմ։ Արևս։ Լավ, արի մի բան պայմանավորվենք։ Դու գիտես չէ, այս հավքիտների կճեպներ ինչ ամուր է։ Հա։ Այ եթե կարողանաս, խփես ճակատի դու կոտրես, ուրեմն խոհանոցի մաքրությամբ էլ դու չես զբաղվի։ Համաձայն ես։ Համաձայն եմ։ Դե ավել լուսավոր կտար տեղը դիր։ Լավ։ Պատրաստ ես? Պատրաստ եմ։ Բայց սա սառն է։ Սյուզի ջան, դու ենքան կրացած ավել ես արել, որ ձերքերդ էլ չեն ջոկում, տակա թե սառը, դու են ասա կարաս կոտրես։ Պրոբլեմ չունես։ Խոհարարի օգնականին տեսեք, հումզում, էպա ձվի չի տարբերում։ Ալո։ Ես 5 րոպեից ձեր ճամբարում եմ։ Հուսով եմ տեղ հանձնագիրս արդեն մոտը տա։ Լավ։ Ճիշտ են էլի ասում, որ շատ ծիծաղը լաց հաբերում։ Ենդ կդրի այս ուլիչ։ Մարդումն է չեմ վախասնի, լեղիչ հանքային ջուտ առավ։ Արաս, սուս մենա մի զարանցի թող տենակ ինչ է խոսում։ Ես եմ զարանցում, թե դու, խոսալը չեն տենում, խոսալը լսում են։ Ես քեզ ուր դու, ծախպոր բալա։ Նոր ձեր մոտ գալուց եմ գտել։ Աբգրջան կարողացեց ճամբարի աշխատողներից մեկին նա։ Տղեկ, մեր ճամբարում մենակ ընկեր Կորյունը, Լյուդվիկ ձյաձյան, մեկ էլ Մարտին ձյաձյան ունեն մեքենա, բայց ստեղ լրիվ ուրիշ անուն ազգանուն ա գրած։ Մամիկոնյան միասնիկ։ Հա նորմալ ա, ցավը տանեմ, կարող ա պրոստը ուրիշի անունով ա մեքենան։ Հա էլի Աբգար ջան, լավ դե մենք գնանք, ցավը տանեմ։ Չէ Միվարկյան, մեր բուժեղբոր դուր եկել ա մեքենան, գա նայի, նոր գնացեք։ Թողա, թողա ցավը տանեմ։ Արա տենաս ինչի չեն գնում։ Ինձ են սպասում։ Այսինքն այն նկարով ավտոն, որ ուզում էի առնեի։ Աբգարին ասել էի, որ գա նախորոք ինձ ասի, որ գնամ այդ մեքենան նայեմ առնեմ։ Այն էլ նախորոք չասես, դրա տեղը փորձում են անակնկալ անել։ Այն էլ լավա շուտ ֆայմեցի, ես թռա։ Արա իզուր է թռել ես։ Ես էս մարդկանց չեմ ճանաչում։ Սրանք Աբգարիչի հետ կապ չունեցող մարդիկ են, ինձ թվում այն Աբգարիկի քերիներն են պրոստը։ Դες ինչ ես անում, հիմա գնում ես ու փորձում ես ինչքան կարաս ինֆորմացիա կօրձես սրանցից։ Իմացի Աբգարիչից ի՞նչ կա չկա։ Իմ ժոգելով դու ինձ կամիկազեի տեղ ես դրել։ Հիմա իմ նկարը Աբգարիչի բոլոր ծանոթների բարեկամների մոտ կա, որ տենան հաստատ կհիշեն, իմ դեմքն է շատ հիշվողը, հələ մի հատ ինձ նայի։ Արա գնա, գնա։ Աստեղ պասպորտը քեզ որտեղի ժայել։ Նախ բարև եղբայր։ Ու երկրորդ, ինքը քո համար ջահել չի։ Հավայք կներես ապեր, չէի նկատել որ ջահել չի։ Այ բիձա, ես քեզ որտեղից։ Չէ դու ոնց որ ուզում ես նույն տարիքում մնաս, հա։ Երկարացնում ես ապեր։ Ճիշտ ես ասում, երկարացնում ենք։ Դու միշտ մեզ սրտերում կմնաս, Մամիկոնյան միասնիկ։ Եսովը։ Գորյուն ինչ
ինչի կանգնեցիր։ Մի րոպե, սպասիլ է, սպասի, սպասի, սպասի։ Հրախուսս եմ մորացա, գետի մորդ մորացա, հրախուսս գետի մոտ մորացա։ Գոսպեծի, տեսար ոնց նա արկոս տվեց կոխեց բագաժնից։ Աստորին տեսար։ Սիրտս վկայում է ես համացանցի հիթադարնալու։ Կորին, հես ա հերախոսը ձանգա գալիս։ Բայ լավ էլի դե, որ ձանգա գալի չի նշանակում, որ հերախոսը ստեղ ասում եմ, հերախոսը գետի մոտ է մորացել մի րոպե էլի։ Աբգար ջան, դե գնացիք, մեռնեմ քեզ։ Այդ բուժախպորը կասես, թո մի ուրիշ անգամ գա ավտոն նայելու։ Պրոստը մենք այսօր պետք է մի հատ ուրիշ բժշկի տենանք, ցավը տանեմ։ Դավայ մեռնեմ քեզ։ Դավայ ախպոր բալա։ Իսկ դու ինչպես օրվա սկզբում էի ասել, այսօր պարզելու օր էր, ու ինձ համար արդեն պարզ էր, որ Սիմոնն ու Հրաչը կապ ունեն Աբգարի հոր ձերբակալության հետ, ու արդեն պարզ էր, որ Հրաչը իրոք երկրից ցանկանում էր հեռանալ փրկվելու համար, բայց ոչ թե հիվանդություններից, այլ Աբգարեն սիկնապաններից։ Պարզ էր նաև, որ արծիվները մեզանից այնքան միավորներով են առաջ, որ եթե մենք մեկ մրցույթում էլ պարտվենք, նրանք ժամանակից շուտ կդառնան չեմպիոններ, ու միակ բանը, որ պարզ չէր, դա այն էր, առաջին ինչպես դառնալ չեմպիոն եւ երկրորդ ինչպես օգնել Աբգարին, բայց ինչպես ստատիկսը թարգմանել ռուսերենից, առավոտը երեկոյից խոհեմ է, այնպես որ սպասենք առավոտին։ Զոնքաչ, ուրիս, աղջի ձեր պասպորտը չեք կարող գտնել, ուրիս կուրի։ Լուդվիկ, դու ինչ ես, միասնիկը զանգեց ասեց հենց հիմա գալիս է։ Ո՞ս գալիս է, ո՞ս գալիս է, ո՞ս գալիս է, Ne kadar? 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 Ne kadar